ապա ոլորտում ներդրվում է ուղիղ հատուցումների համակարգը։ Սա նշանակում է, որ պատահարի դեպքում տուժող ավտոսեփականատերերը հատուցումներ կստանան իրենց հետ պայմանագիր կնքած ապահովագրական ընկերություններից, իսկ հատուցում վճարող ապահովագրական ընկերությունները հետագայում փոխադարձ հաշվարկներով, հետադարձ պահանջի իրավունքով այդ գումարները հետ կստանան վնաս պատճառողի ապահովագրական ընկերությունից։ Այս համակարգի ներդրումը թույլ կտա, որպեսզի ավտոսեփականատերերը պայմանագրի գործողության ամբողջ ժամանակահատվածում գործ ունենան միայն իրենց կողմից ընտրված ապահովագրական ընկերությունների հետ և կվերականգնվի ապահովագրական ընկերությունների պայմանակողմից պայմանագրերի առավելագույնս որակյալ սպասարկում իրականացնելու շարժառիթը, մասնավորապես յուրաքանչյուր ընկերություն սպասարկում է իր հաճախորդին, սկզբունքը կվերականգնվի։ Հաջորդ փոփոխությունը ապահովագրական հատուցման գործընթացի տևողության շոշափելիորեն կրճատումն է։ Ներկայումս մասնավորապես պարզեցված հատուցման գործընթացում, օրինակ, ներկա ժամկետները 9-ից մինչև 81 օր է։ Առավելագույն ժամկետները սահմանելիս հաշվի են առնված, որ այդ գործընթացում բոլոր տուժողներ, ապահովադիրներ, մասնակիցներ օգտվում են իրենց հավանական բոլոր բողոքարկումների հնարավորությունից։ Եվ մենք այս գործընթացների բարելավման և նվազագույն այդ իրավունքների հաշվարկման, մարդկանց կողմից նվազագույն իրավունքների իրագործման հաշվարկման տրամաբանությունից ելնելով սահմանենք նոր ժամկետներ, որի արդյունքում պարզեցված հատուցման գործընթացի ներկայիս 9-ից 81 օրը դարել է 6-ից 17 օր, 2-ից 3 անգամ կրճատվել են։ Ստանդարտ հատուցման գործընթացը, այսինքն պարզեցված հատուցման գործընթացից տարբերվող մնացած բոլոր դեպքերում 16-ից 119 օր ներկայիս գործընթացը դարձել է 10-ից 41 օր։ Միջինում մեր ակնկալիքները, որ ապրիլի 1-ից հետո ապահովագրական ընկերությունների կողմից այս գործընթացի կազմակերպման արդյունքում ակնկալվում է, որ պարզեցված հատուցման գործընթացում միջինում կարող են կազմակերպել 1 շաբաթվա ընթացքում, մնացած բոլոր գործընթացներում 2 շաբաթվա ընթացքում, այսինքն 2 շաբաթվա ընթացքում միջինում հնարավոր է ամբողջապես կազմակերպել ապահովագրական հատուցման փորձակնությունների գնահատման ամբողջ գործընթացը։ Հաջորդ փոփոխությունով մեծացվում է ապահովագրական պատահարների արդյունքում բոլոր տուժողներին հատուցման ենթակա առավելագույն չափը։ Մենք բազմաթիվ խնդիրներ ունենք, և սա ևս միտված է տուժողների շահերի պաշտպանության և գործընթացի որակի բարելավմանը։ Այն դեպքերում, երբ վթարներում տուժողները 1-ից ավելին են, մենք հիմնականում խնդիրներ ենք ունենում, որովհետև 1 պատահարի համար սահմանված 1.800.000 դրամ սահմանաչափը որպես կանոն չի բավարարում բոլորին, կիրառվում է համամասնություն և համապատասխանաբար մարդիկ չեն կարողանում ստանալ իրենց գումարներին ամբողջությամբ։ Հետևաբար, գույքային վնասների համար, պահպանելով 1 պատահարի համար 1 տուժողին առավելագույն 1.800.000 դրամ սահմանաչափը, 1 պատահարի համար բոլոր տուժողների գծով 1.800.000 սահմանաչափը փոփոխվել է 18 միլիոն դրամի, այսինքն 10 անգամ ավելացվել է։ Սա գրեթե այս պահին ունեցած վիճակագրությամբ ծածկում է բոլոր տուժողներին հատուցվելիք բոլոր վնասները։ Այս պահին ունեցած 5 տարիների վիճակագրությամբ, այսինքն չկա այսպիսի մի գործնական դեպք, որ 5 տարիների ընթացքում այս սահմանաչափերը չբավարարեն տուժողներին ամբողջական հատուցում իրականացնելու համար։ Այսինքն պահպանելով 1 տուժողի համար 1.800.000 սահմանաչափը, բոլոր տուժողների համար 1 պատահարով 1.800.000 դրամը բարձրացվել է մինչև 18 միլիոն դրամ։ Անձնական վնասների համար նույնպես պահպանելով 1 տուժողի համար 3.300.000 դրամ սահմանաչափը, բոլոր տուժողների համար գումարները 1 պատահարի գծով 10 միլիոնից բարձրացվել են մինչև 33 միլիոն դրամ։ Սա նույնպես առ այսօր ձևավորված վիճակագրությամբ ամբողջապես ծածկվող սահմանաչափեր են, և չկան այսօրվա վիճակագրությամբ այնպիսի տուժողներ, որ այս սահմանաչափերի շրջանակներում բավարարված չլինեն։ Հաջորդ փոփոխությունը, որ սպառողների և տուժողների շահերի պաշտպանության նկատառումներով ապա ոլորտում և ապահովագրական ընկերությունների և փորձագետների կողմից ստանդարտացվել են բոլոր տիպի փաստաթղթերը, որոնցով իրենք պետք է հաղորդակցվեն իրենց հաճախորդների և տուժողների հետ, այսինքն գործընթացում
ավելորդ այլ տիպի փաստաթղթեր կիրառելու, այլ ոճի, այլ կառուցվածքի փաստաթղթեր կիրառելու հնարավորություն չկա, ինչը թույլ կտա, որպեսզի մարդիկ անկախ նրանից, թե որ ապահովագրական ընկերության հետ գործ ունեն, իրենց համար լինի հասկանալի, իրենց ծանոթությունները, հատուցման որոշումները, իրենց իրավունքները ամբողջապես կարգավորված լինեն նմանատիպ հարցերը։ Հարկեմ համարում նշել, որ կատարված փոփոխությունները նշեցի, որ տարածվելու են 2017 թվականի ապրիլի 1-ից, ինչպես 2017 թվականի ապրիլի 1-ից հետո կնքվող պայմանագրերի, այնպես էլ 2017 թվականի ապրիլի 1-ի դրությամբ գործող պայմանագրերով դրանից հետո ծագող հարաբերությունների նկատմամբ։